Հայաստանի Հանրապետության կառավարության և Հայաստանի ներդրողների ապրումն պայմանագրային ներդրումային ֆոնդի միջև ռազմավարական նշանակություն ունեցող ծրագրերի համատեղ իրականացման մասին փոխմբռնման հուշագիրը։ Հուշագիրը կազմվել է ներդրումների և տնտեսական զարգացման նախարարության հետ համատեղ։ Հուշագրի համաձայն Հայաստանի ներդրողների ակումբ ներդրումային ֆոնդը ստանձնում է ներդրումների ներգրավման գործընթացը այն ծրագրերի և նախագծերի ֆինանսավորման համար, որոնք կառավարությունը կհամարի առաջնային կամ ռազմավարական նշանակություն ունեցող։ Բացի դրանից, ֆոնդը նաև հանձն է առնում ներդրումներ ներգրավել այն ոլորտներում, կառավարության կողմից գերակա հարճակված ոլորտներում, ենթակառուցվածքային խոշորամասշտաբ ծրագրերի ֆինանսավորման համար։ Հայաստանի ներդրողների ակումբ պայմանագրային ներդրումային ֆոնդը գրանցված է կենտրոնական բանկի կողմից, գործում է թափանցիկության և հրապարակայնության սկզբունքով, նաև ղեկավարվում է ահաբեկչության և փողերի լվացման դեմ պայքարի միջազգայնորեն ընդունված չափորոշիչներով։ Պետք է ասեմ, որ այս տարվա համար նախատեսված ծրագրերի ծավալը հասնում է մոտավորապես $300 միլիոն։ Միաժամանակ պետք է նշել նաև, որ հուշագիրը կառավարության համար որևէ պարտավորություն չի առաջացնում։ Հուշագրի տեքստը և արձանագրային որոշման նախագիծը քննարկված է բոլոր նախարարությունների հետ, խնդրում ենք հավանություն տալ։ Շատ լավ, հարցեր, առարկություններ չկա։ Երկու խոսք ուզում եմ մեկնաբանեմ, չափազանց կարևոր ֆոնդ է։ Ես ասել եմ, եւս ուզում եմ կրկնեմ, ոչ միայն նրա պատճառով, որ ներդրումներ են գալու, վստահ եմ, որ իրենք բերելու են բիզնեսի նոր մշակույթ մեկ։ Ֆոնդի անդամները բավականին ճանաչված հաջողակ բիզնեսմեններ են, ունեն լայն շրջանակներ բազմաթիվ երկրներում, ունեն բազմաթիվ պարտնյորներ, հանդիսանալու են կամուրջ մեր միջև և այդ երկրների և այլ ֆինանսական աղբյուրների։ Բացի դրանից, իրենց մուտքով Հայաստան դա հանդիսանալու է որոշակի ազդակ իրենց որպես հաջողակ բիզնեսմեն, կայացած կառույցներ գնահատող կառույցների կողմից։ Այդ իսարումով մաքսիմալ աջակցություն ենք ցուցաբերում ֆոնդի կայացման, մաքսիմալ սերտ աշխատում ենք։ Պայմանավորվեցինք։